ডিসিশন WhatsApp এ তো নিশ্চয়ই জামানা ফুলশেজ ফর নারাবুরে আইছেলে না অনজামস অফ কিট পাপ অফ ফ্রান্স চেইন দা ইনস্পেস সে যা কানাস ফর নালো প্রোটাশিং আসেন বারে জেস টু পাপ অফ ফ্রান্স চেক এ কেন জেস পাপ অফ Տեսեք, այս գործընթացը հնարավորինս հեշտացնելու, մարդկանց համար հասանելի դարձնելու պատվաստումները մեզ համար գերխնդիր է եղել։ Եվ ի սկզբանե մենք մեր կարգավորումները այնպես փոխեցինք, որ այնքան որ հաշվառման օրինակ պայմանը պատվաստումների մասով չի գործում, բացեցինք շրջիկ կետեր։ Ունենք նաև հիմա տնային այցերի խմբեր, ովքեր որ հաշմանդամություն ունեցող կամ առողջական այլ խնդիրներ ունեցող քաղաքացիներին, ովքեր որ վարություն ունեն տունը լքելու, մենք կարողանում ենք տանը նաև պատվաստումներ իրականացնելու։ Այո, եւ ամբուլատորիայի բժշկուհին մշտապես պետք է տեղեկացված լինի, թե իր կցագրված բնակչության որ մասն է պատվաստված, եւ այս աշխատանքը որևէ արտառոց բան չի, դա իրականացում է նաև մանկական պատվաստումների հեշորժանակներում, դա իր ուղիղ գործառույթն է՝ տեղեկացնել քաղաքացիների պատվաստումների գրաֆիկների հնարավորության եւ պատվաստման օրվա հետ կապ բաց։ Մեկին ավանդեն արդյոք սա նշանակում է, որ եթե որևէ քաղաքացի հիմի պոլիկլինիկային ասի ինչ պատճառներով մի վիճակի չեմ գալ, իդենք կգնա բանը պատճառ։ Այո, այո, սա հենց դա է նշանակում։ Այո, իհարկե պետք չի դա չարաշահել, միանշանակ կրկնում եմ, եթե քաղաքացին ունի դժվարություն հաճախելու պոլիկլինիկա, ապա այո, մեր ուրեմն բուժական խմբերը կմոտենա եւ տանը կպատվաստեն քաղաքացուն։ Եվ իրականացում է այդ գործընթացը հիմա էլ։ Ես չլսեցի ձեր հարցը։ Ուրեմն այցելելու որոշակի նպատակ պիտի լինի, եւ եթե նորից եմ կրկնում, դա անհրաժեշտություն լինի որևէ մասնագետի կամ որևէ բժշկական օգնության, միանշանակ դա կտրամադրվի եւ թե կոնկրետ կալանավայրում եւ թե մեր բժշկական մասնագիտացված կենտրոններում, ինչպես բոլոր կալանավորների համար։ Գիտեք, իհարկե, որոշակի այսպես առաջարկներ, պահանջներ հնչել էին այս ընթացքում, որ եւս ինչ որ մի ժամանակով հետաձգվեն այս կարգավորումների ուժի մեջ մտնելը, բայց ի վերջո որոշակի քաղաքական կանգ դրսևորվեց եւ որոշում կայացվեր, որ ոչ, բավական ժամանակ արդեն իսկ դրամադրվել է եւ մենք հապաղելու այլևս իրավունք չունենք, որովհետեւ գիտեք, երբ որ նայում ենք հակածը խախոտային քաղաքականությունը այլ երկրներում որ էտապներին է հասել, մենք բավական այս առումով հետ ենք մնացել։ Շատ կարեւոր է նպատակը հասկանալու, ի վերջո ինչին է ուղված, որևէ կերպ որևէ տնտեսվարողի գործնեությունը կամ ուրեմն շահին այս կարգավորումները ուղված չեն, դրանք ուղված են առողջության պահպանման երիտասարդների, եւ պիտի նշեմ նաեւ կանանց շրջանում ծխախոտային արտադրատեսակների գովազդի ազդեցության նվազմանը։ Մենք գիտենք, որ եւ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այս նորանոր տեխնիկական հնարքները եւ շատ մոդայիկ գունեղ ուրեմն ներկայացումները ծխախոտային արտադրատեսակների ուղիղ թիրախավորում են երիտասարդների եւ կանանց։ Եվ եթե մենք Հայաստանում ունենք որոշակի բարվոք իրավիճակ կանանց շրջանում ծխախոտային ուրեմն արտադրատեսակների նվազ օգտագործման, վերջին տարիներին մենք այդ տենդենսն ենք նկատում։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ, որ ծխախոտային արտադրատեսակների օգտագործումը ուղիղ ազդեցություն ունի մարդու առողջության վրա, եւ մեր մահացության ցուցանիշներն էլ, երբ որ մենք նայում ենք վաղաժամ, դրանք թե սրտանոթային հիվանդություններն են, թե քաղցկեղն է, տղամարդկանց մոտ նորից նշեմ դա, թոքի քաղցկեղն է առաջին տեղում Հայաստանում, ինչը ցույց է տալիս, որ մենք գործուն միջոցներ պիտի ձեռնարկենք։ Այո, տղամարդկանց մահվան քաղցկեղի տեսակների մեջ առաջին տեղում թոքի քաղցկեղն է։ Դրանք վերաբերվում են ուրեմն ցանկացած տեսակով
տակածվող, այրվող, թե նորից եմ կրկնում տեխնիկական մի շարք հնարքներ օգտագործող ծխախոտ պարունակող արտադրատեսակներին, մենք ունենք նաև այս օրենքի շրջանակներում կարգավորումներ նաև ընդհանրապես ծխախոտ չպարունակող, բայց գիտեք, հիմա որոշակի սինթետիկ նյութերի օգտագործմամբ, ուրեմն արտադրատեսակներ, որոնք որ լայնորեն ցավոք սրտի կիրառվում են նաև անչափահասների կողմից, այսինքն մեր պայքարը հավասար կերպով այս արտադրատեսակների նկատմամբ է։ Տիկին Ավանեսյան, վերջին շրջանում համացածում յուղեր կան, որ դիաբետիկներին որոշ պոլիկլինիկաներ հրաժարվում են դեղ տալ, քանի որ չպատասխանված են։ Ինտեղեկությունները համապատասխանում են իրականությանը, թե ոչ, եւ առհասարակ դիաբետիկների հակասեցված է պատվաստվելը, թե ոչ։ Ես պիտի կրկնեմ, որ դիաբետը հանդիսանում է այն կոնկրետ ցուցումը, որը դրվում է ռիսկային խմբերի համար պատվաստման համար, եւ կարծում եմ իհարկե նման բողոքներ մեզ չեն հասել, եւ մեր թերապևտներն էլ կոնսուլտացիա են իրականացնում բոլոր քրոնիկ հիվանդների համար, եւ բոլորին խորհուրդ են տալիս պատվաստվել, որովհետև մահացության ցուցանիշները COVID-ով պայմանավորված հենց ռիսկային խմբում են գտնվում դիաբետով հիվանդները, բարձր տարիքի քաղաքացիները եւ այլ մի շարք քրոնիկ հիվանդություններով քաղաքացիները։ Այսինքն մեր թերապևտների աշխատանքը, ուղղվածությունը, որպեսզի քաղաքացին տեղեկացված լինի, թե COVID-ը ինչ ազդեցություն կարող է ունենալ իր առողջության վրա, կարծում եմ ինչ որ աղավաղվել է։ Ձեր հրամանը կհրապարակվի, որը հանգային վայրեր այցելելիս քաղաքացիները կամ պետք է ունենան կորոնավիրուսի փշոտ թեստի բացասական և կամ պետք է լինեն պատրաստված, և երբ անցադարձ ձեր հրապարակը։ Ինչպես որ նշեցի ես կառավարության նիստին, մենք հրապարակումից հետո կտանք երկշաբաթյա ժամկետ, որպեսզի քաղաքացիները եւ տնտեսվարողները պատշաճ տեղեկացված լինեն, եւ հրամանը ուրբաթ կամ երկու շաբթի օրը կստորագրվի, այնտեղ որոշակի իրավական գործընթաց կա։ Ինչի մասին է խոսքը։ Ինչին ես ծխախոտին եք ասում, թե COVID-ի։ Հա, COVID-ի։ Ուրեմն տեսեք, մենք արդեն իսկ բավական բնակչության խումբ ունենք պատվաստված, եւ մեր գնահատականներով պետք է որ որևէ այսպես լուրջ ազդեցություն չունենա, եւ նորից եմ կրկնում, բացի պատվաստման սերտիֆիկատի կա նաև հնարավորություն հանձնել ՊՇՌ կամ rapid test 24 ժամվա ընթացքում, եւ այս կարգավորումներն էլ կարելի ասել համահունչ է բազում երկրներում արդեն իսկ իրագործվող կարգավորումներին։ Դա առաջին հերթին հենց կաղ, նայեք, մենք պետք է միշտ ես կարծում եմ այդ հարցին բազմիցս պատասխանել եմ, ինչպես բոլոր բժշկական միջամտությունները, հետազոտությունները, թեստերը, օրենքում բացք չի մնում, եթե թույլ տաք ես պատասխանեմ։ Ուրեմն, ինչպես նորից եմ նշում, բոլոր բժշկական միջամտությունները, հետազոտությունները եւ այլ միջամտությունները, որոնք որ չեն իրականացվում պետության հաշվի եւ դա ամրագրված չէ պետության կողմից տրամադրվող անվճար կամ արտոնյալ պայմաններով բժշկական օգնության ծավալի մեջ, քաղաքացին իրականացնում է իր հաշվին։ Դա միանշանակ է, եթե օրենքում նշված չէ պետության հաշվի։ Այո, իհարկե, իհարկե։ Միանշանակ քաղաքացիների հաշվի։ Միանշանակ, իհարկե։ հիվանդների վիճակի առումով այդ վճարման արգելքին խմբերում նրանց ձևավորելու ա։ Տեսեք,
տեսեք, ուրեմն նախ ցանկերը սահմանված են, դրանք սահմանված են 318 որոշումով կառավարության կողմից ընդունված, եւ բացի դրանից մենք 2020 թվականին փոփոխություններ իրականացրեցինք բնակչության բժշկական օգնության ու սպասարկման մասին օրենքով, որը 96 թվականին է ընդունվել եւ 20 թվականին լայնածավալ այսպես հավելումներ, փոփոխություններ իրականացվեցին։ Այնտեղ նաեւ շատ հստակեցումներ արվեցին այդ ձեր կողմից նշված, թե ինչպես պետք է որոշվի ծավալը բժշկական օգնության տեսակների, ծառայությունների եւ այլն եւ այլն եւ այլն, բայց ցանկերը կոնկրետ հիվանդությունների, որոնք որ գիտեք, որ բավական մեծ հավելվածներ են, դրանք սահմանվում են 318 կառավարության որոշումով, եւ որևէ այդտեղ կամայականություն թույլ տալու համար բացեր օրենսդրական չկան։ Եթե առանձին դեպքերում քաղաքացին չի կարողանում օգտվել իր իրավունքից, դա ավելի մասնավոր դեպք է եւ ոչ թե որ ինչ որ իրավական բաց ունենք այս ուղղությամբ։ Տեսեք, COVID ընդհանրապես մենք ունենք որոշակի չափորոշիչներ։ Ինչպես ենք հավաստում, որ անձը ունի COVID, թե չունի COVID։ Պետք է մենք ունենանք նաև ելակետեր, որից պիտի պետական պատվերի շրջանակներում իրականացնենք ֆինանսավորումը։ Այո, COVID կենտրոններում տեղավորվելու համար անհրաժեշտ է եղել COVID ներողություն, COVID-ի դրական թեստի արդյունքը։ Բայց մենք նաև ընթացքներ ենք ունեցել, որ դա երկրորդ ալիքի ժամանակ էր, որ ունենում էինք թոքաբորբեր, որոնք որ թեստի արդյունքը բացասական էր լինում, բայց ի վերջո բոլոր ախտանշանները ցույց են տալիս, որ դա COVID հիվանդությունն է։ Մենք նաև առանձին որոշ բուժ կենտրոններ առանձնացրել էինք այս դեպքերում քաղաքացիներին օգնություն ցույց տալու համար։ Այսինքն պետությունը ողջ զինանոցը օգտագործել է հնարավորինս բժշկական օգնությունը հասանելի դարձնելու, բայց եթե չունենանք ելակետ, թե որ դեպքում ենք սպասարկում, չունենանք COVID-ի դրական տեստը, այսպես արդեն կսկսվի խառնաշփոթ։ Ավելի վերջի հարց եթե կարելի է, թե ինավանեսան սրճարաններում, ռեստորաններում եւ այլն աշխատակիցները պիտի հաջողություններին ասեն, ցույց տվեք, կարգավորում։ Այո, կարգավորում են, գիտեք, շատ պարզ է, այն ընդունված է բոլոր երկրներում։ Մուտքի ժամանակ, այո, կանաչ այդ էկրանիկը ցույց տալով քաղաքացին մտնում է թե թատրոն, թե համերգ, թե նաեւ հանրային սննդի վայրեր։ Չէ, որևէ հավելյալ ծախսեր իրականացնելու, սարքավորումներ գնելու կարիքը չկա։ Մեր բոլորի հեռախոսներում արդեն իսկ հասանելի են, նորից եմ կրկնում, թե թեստավորման, թե ուրեմն պատվաստման սերտիֆիկատները։ Շնորհակալություն։